Ողջույն, այսօր մանր պոնչիքներ ենք պատրաստելու, ընդամենը երկու րոպեում վերջացող նուրբ կաբլիտներ կաթնաշորով։ Հենց այս պահին հաստատ յուրաքանչյուրը չեք հրաժարվի, մեկ կամ երկու հատ համտեսելուց համոզված եմ։ Սուրճի, թեյի, նախաճաշի հրաշալի տարբերակ է, որը բացի համեղ լինելուց նաև օգտակար կաթնաշոր է պարունակում։ Սկսենք պատրաստել խմորը։ Պրեզիդենտ բրենդի համեղ և էկոլոգիապես մաքուր կաթնաշորներն են վերցրել այսօր, յուրաքանչյուր տուփը 200 գրամ է, մեկը 5% յուղանյութիան է, մյուսը 0.2 գրեթե անյուղ։ Երկու տուփն էլ կօգտագործենք, այսինքն 400 գրամ կաթնաշոր պետք լինի։ Օգտագործված կաթնաշորի և ընդհանուր մթերքների որակից շատ բան է կախված, դա միշտ հաշվի առեք։ Մեկ ձունկ կոտրենք, մի պտխունց աղ կլցնենք և կհարենք ձեռքի հարիչով։ Կարելի է և պատառաքաղով հաղով վերածել միատար զանգվածին։ Հարկավոր է ավելացնել նաև երկու ճաշի գթալ շաքարավազ, հնարավորինս քիչ, իհարկե, կարելի է և շաքարավազ ընդհանրապես չավելացնել։ Սոդա ենք ավելացնում, կես թեյի գթալ, փխրեցուցիչ եւս կես թեյի գթալ, մի փոքր ալյուր ենք ավելացնում եւ հարում ենք որքան հնարավոր է։ Իհարկե, ձեռքի հարիչով կդժվարանանք, արդեն ժամանակն է սեղանին ալյուր լցնելու եւ խմորը շարունակելու սեղանին ձեռքերով հունցել։ Շարունակաբար ալյուր ավելացնելով ըստ հունցման ընթացքի։ Ընդհանուր ես օգտագործեցի 350 գրամ ալյուր։ Կարող է մինչև 500 գրամ պետ գալ, դա արդեն կախված է ձեր խմորի պնդությունից։ Հունցելուց հետո հաճելի փափուկ գունդ ենք ստանում, որը հարկավոր է մանրացնել մի քանի գնդի, որոնք էլ ավելի մանրացնել համաչափ գնդակներ ստանալու համար։ Մոտավորապես այս չափի կլորակների ենք վերածում յուրաքանչյուրը։ Եթե ավելի մեծ անենք, ապա մեջը հում կարող է մնալ, ավելի մանրը իմաստ չունի, պարզասած մեկ բերանի չափով։ Բոլոր գնդիկները ստանալուց հետո այն հարկավոր է ծածկել և կողքի դնել, մինչև կտականա մեր հիմքը։ Հարկավոր է կացայի մեջ լցնել այնքան ձետ, որպեսզի իր ծավալով ծածկի մեր պոնչիկների բոլոր կողմերից։ Դնում են գազօջախի վրա տաքանալու, որպեսզի հասկանանք տաքացել է ձետը բավականաչափ թե ոչ, ալրոտած բամբուկե ձողը մտցնում ենք մեջը, եթե փրփրելով պկպճակներ ձևավորվեն կողքերը, ուրեմն արդեն խմորները լցնելու ժամանակն է։ Ձիթայուղի մեջ մեր պոնչիկները անմիջապես սկսում են ուրճել, տեսեք։ Կրակը եթե շատ մարմանդանեք, պոնչիկները երկար կմնան ձեթի մեջ և ավելի շատ ձետ կքաշեն իրենց մեջ, ինչը ցանկալի չէ։ Իսկ եթե ուժեղանեք, արագ կեղև կկապեն և կկարմրեն, իսկ մեջը չի հասցնի եփվել, այսինքն միջին կրակ ենք անում։ Հարկավոր է բամբուկե չոփիկով անընդհատ շուռումուռ տալ, որպեսզի հավասարաչափ բոլոր կողմերից տապակվի։ Ընդհանուր առմամբ մոտ 3-5 րոպեն լրիվ բավարար է նման վարդագույն կեղևով փքաբլիտներ ստանալու համար։ Քամիչով հանում ենք ձեթից մեր պոնչիկները և ցանկալի է դրանք շարել կալկային կամ խոհանոցային անձեռոցիկ սրբիչի վրա, ավելորդ ձեթի ձերբազատվելու համար։ Ամբողջ ավարտելուց հետո մատուցելու ժամանակն է։ Արագ պատրաստեցինք, իհարկե ավելի արագ էլ կվերջանա։ Շաքարի փոշի կարող ենք ցանել, մեղր կամ մուրա բաց օրացնել այս բուրգի վրա, պաղպաղակի վրա շարել մատուցելիս, դա արդեն կախված իրավիճակից։ Ուրախ եմ ձեզ հայտնել, որ արդեն պատրաստ է նաև մեր կայքը, bagadratomser.am-ը։ Բազմաթիվ համեղ բաղադրատոմսեր կգտնեք մեր կայքում, որի հղումը կթողնեմ տեսանյութի տակ։ Տեսեք ինչ փափուկ, լավ եփված ծակոտկեն փքաբլիտ պոնչիկներ ենք ստացել։ Պատրաստեք և երեկոյան թեյի կամ առավոտյան սուրճի հետ վայելեք։ Դե ինչ, բարի, ախորժակ։